E se da te va randi già una cosa, no? Ciao ciao, sa che e se è in cavallo, mi c'è grande Ես ներքին բակերը մեր մոտ շատ շատ լավն է։ Հիմա դրոցիա Սա ինչպես եք պլանավորում օգտագործել։ Ռեստորաններ են դինելու, 60 գավաթար ինչպես բոնուսի դերերի դնել։ Այնուհետև տոնացավ, բախում կարելի է կերպարվեստի դասեր անցկացնել։ Ցանկացած դասեր կարելի անել։ Գառնանը երեխեքի կուզենան։ Մի դաս, մի քանի դաս ստեղ։ Նա ինչ արտադրության է։ Շատ կարևոր բան է։ Ինքը ամբողջ չէ, շատ կարևոր բան է։ Այսինքն բացի ոտի ջերմացանը, նաև որ ցար մոտը մնա ոտի ցիրկուլյացիան ապահովի դպրոցում։ Ես հիմա մեր դպրոցներից հասկանում եմ, որ բասկետբոլը մեր ու դարձում է հենակետային մարզած ինչ պատի չի, ես դժգոհ չեք նրանից։ Ես այնտեղ ասեցի, որ թե թիվ ասեցի, բայց իմ անաև ուզում եմ ասել, թե այս տարի Երևանի որ դպրոցներում է, որ մարզադահլիճ են։ Կարծում եմ, այսինքն շենք կա, բայց հիմա մարզադահլիճի հարցն է լուծում, ու այս տարի Երևանի թիվ 33 հիմնակարգում դպրոց, 188 Չէ, ես նկատում եմ մարզադահլիճներ։ Էական չի, Երևանի թիվ 3 հիմնական դպրոցի մարզադահլիճի կառուցում, 184 ավագ դպրոցի մարզադահլիճի կառուցում, 118 ավագ դպրոցի մարզադահլիճի կառուցում, 145 հիմնական դպրոցի մարզադահլիճի կառուցում, 86 հիմնական դպրոցի մարզադահլիճի վերակառուցում, 136 հիմնական դպրոցի մարզադահլիճի վերակառուցում։ Սա այս տարի ավարտում ենք։ Այստեղ եթե թենիսի, գոլֆի գծերը կծվեն, ես հատակորդ դաշտի, ես հատակայ։ Դա արդեն մեր դպրոցի տնօրենները դրսում են մարզահրապարակ։ Սպորտին, ֆիզկուլտուրան շատ կարևոր է, շատ հատուկ ուշադրություն դարձավ։ Դա բան չի, միայն կրթական հարց չի, առողջապահական հարց, անվտանգային հարց է եւ այլն եւ այլն։ Մեր սկզբունքն է, որ երեխան դպրոցից պետք է դուրս գա ֆիզիկապես ուժեղ, հոգեպես ուժեղ եւ գիտելիքով կրթված եւ իհարկե աշխատասեր։ Սա բոլորը ֆուտբոլի ճաշ։ Իսկ ցած ինչ են կանեն։ Էլի էլ ռեթինա չի հոստացած, փոխեցին, ստացվեցին դեմ, որ ասացի դեռ ռեզինան ունեմ։ Ռեզինան չի ստացած։ Դե գիտեք, ընդհանրապես մենք ունենք համ այդ արհեստական խոտը համանուն դա։ Մենք նաև հետո տեսնենք ոնց է պրակտիկան ու հասիա։ Եթե թույլ տաք, պարոն արշավետ, այն խոտը, որ մենք տեսանք, այդ ինչի թանկացա, որովհետև այդ խոտը երկար չի ծառայում։ Մենք Երևանյան բակերում ավելի որակյալ խոտ ենք անում, կամ ռեզինը, որը գնային առումով նույնն է։ Իմ հարցը գնի մասին չի, հարցը ֆուտբոլի, այսինքն մարզաձևը կապ չունի, թե ինչ մարզաձև։ Ֆուտբոլին կդիմանա։ Հա, ռեզինը ավելի լավ, քան ունիվերսալը։ Ցույց տվես պրակտիկ, որ չդիմացա։ Լավ խոտը բակերում ոնց է տանալին ասած։ Լավ խոտը այնուամենայնիվ բանը արհեստական, արհեստական լավ խոտը որակյալ ռետինի գնի է դիմանում ու երկուսը ուրեմն տեխնիկական առաջադրանք է ճիշտ դնել որ դա որակին բարդը միջավայրը ամբողջական առաջադրությունը որոնք համակարգը եկել իմ կարծիքով է շերտավարանքների հետ ենք պրոբլեմ ունենալու շատ շուտ համուց Երևանի Երևան բարձրներին այս շրջանավարակները չեն ծառայում մեր Երևանը։ Եթե ուրիշ լուծում կարող հետագայի համար գտնենք, այդ դիքին ծառայենի փոքսը կդառնա հաստատ հետո։ Բայց որևէ
Դեպես է սրան չան։ Պատուանը բացելու են, չէ է։ Դուրը բացվումա, պատուանը բացվումա, միջանցիկ քամիսա կեսը դուրս կեսը ներս փակվում, ջախտում, փոքում։ Այս բաները չեն, այս կտրվում են ընդունում։ Լավ չէ։ Սա դպրոցում լավ տարբերակ չի։ Պետք է պատկերում հարցանեմ, ըստ դպրոցում ստացվում։ Ես ձեզ մի բան մենք ասում ենք արևի համար, որպես կանոն, ասենք մենք ինչ ենք դասասենյակի պատուհանների համար։ Արևի համար այդ հասկանալը Thank you.